Շնորհակալ եմ, շնորհակալ եմ այս տեղ լինելու համար։ Իրականում ես կարծում եմ մեր սպառնալիքները արդեն ակներև էին հատկապես 20 թվականի զարգացումներից սկսած, բայց ինչն է հարկադրել, որ այսօր դուրս գանք փողոց, որովհետև իրականում ոչ մի բան բարենպաստ չի դրա համար, շուտով ծմեռ է, մարդիկ ավելի տրամադրվելու են նոր տարուն, բայց կան լուրջ ռիսկեր, որ մենք 2-3 ամիս հետո կարող ենք հատել անդառնալիության կետը բուն Հայաստանի Հանրապետություն ունենալու հետ կապված։ Ես հիշեցնեմ, որ 2022 թվականի Պրագայում, որտեղ Նիկոլ Փաշինյանը առաջին անգամ Արցախը ճանաչեց Ադրբեջանի մաս, դրանից 2 ամիս անց, 2022 թվականի դեկտեմբերի 24-ին, Ալիևը հենց իր ծննդյան օրը հավաքում է այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի համայնքի ներկայացուցիչներին ու բառացի ասում, որ Ղարաբաղի Արցախի հարցը փակված է, իսկ հիմա թիրախում Հայաստանն է։ Եվ մշակվում է այդ կոնցեպտը, իհարկե Հայաստանի հանդեպ տարածքային հավակնությունները նոր չեն, 2010, 13, 15 թվականի Ալիևի ելույթներում դրանք արտահայտվել են, բայց առաջին անգամ Ադրբեջանում պետական մակարդակով մեր երկիրը սկսում է կոչվել արևմտյան Ադրբեջան։ Եվ հենց այսօր Ադրբեջանի պետական հեռուստաընկերությունը նույն Սյունիքի շրջանը ներկայացնում է որպես հին ադրբեջանական հող։ Ու սա 1-2 գործողությամբ չի բավարարվելու, սա հստակ մշակված գործողությունների ծրագիր է, մի քանի նպատակներով, մեկը հնարավոր ագրեսիվ գործողություններ, մյուսը այսպես կոչված ադրբեջանցիների իսկ իրականում հստակ պատրաստված դեսանտիկներ անվանեմ մարդկանց մուտք Հայաստան, որոնք անկայունություն կհրահրեն, այսինքն մենք կանգնած ենք շատ լուրջ մարտահրավերների առաջ, և եթե մինչ այդ մեզ խափում էին, ասում էին, գիտեք, խնդիրը Արցախն է, հիմա Արցախը կզիջեն և դրանից հետո ամեն ինչ լավ կլինի, ինչպես տեսնում եք, Արցախը ընդամենը պլացդարմ էր Հայաստանի դեմ գործողությունների համար, և հիմա հենց դա էլ նախապատրաստվում է, ուստի հենց դա է պատճառը, այսինքն պետություն ունենալու ցանկություն, պետություն ունենալու գաղափարն է ընկած շարժման հիմքում, ու մեզ համար ամենակարևորը դա է, այսինքն մենք կարող ենք սկսել 10 հոգով, 20 հոգով, և հետո բոլոր են քաղաքացիները, որոնք շարժումը համարում են իրենցը, ավելի քան ողջունելի է նրանց միացումը շարժմանը, բայց մեր շարժիչ ուժը դա է, ես ինքս այդ պատճառով եմ միացել, որովհետև ես ունեմ լուրջ մտավախություն, որոնք նաև իմ հանրային խոսքում եմ արտահայտել, որ Ադրբեջանը 2-3 ամիս հետո կարող է գնալ գործողությունների կոնկրետ Հայաստանի, Իրանի, Վրաստանի կապող ուղիների շրջանակներում, որը իրականում բլոկադայի մեջ է դնելու Հայաստանը, այսինքն կկիրառվի մոտավորապես այս սցենարը, ինչ տեղի ունեցավ Արցախի նկատմամբ, ու եթե Արցախում տեղ ունեին մարդիկ գալու, մենք տեղ չունենք գնալու, սա մեր վերջին հանգրվան է, ու մենք կամ կանգնում ենք ու փորձում ենք պաշտպանել մեր հանգրվանը, կամ ստիպված ամեն մեկը կոպիտ ասած իր գլխի ճարն է տեսնելու ու փորձի ինչ-որ երկրում իր համար ապաստան գտնել, այդ սցենարը կարծում եմ ոչ մեկի սրտով չէ, դրա համար այսօր հենց այդ պատճառով ենք ու դրա համար ենք փողոց դուրս եկել, որի նպատակը քաղաքական անհնազանդության ակցիաներն են, որոնք պետք է բերեն Նիկոլ Փաշինյանի հեռացմանը, որովհետև նա որևէ կերպ կոմպետենտ չէ և ունակ չէ պաշտպանելու Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականություն ու սահմանների անձեռնմխելիությունը։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ։